Wer heute noch spricht über die Vernichtung der Armenier? Ով է ի վերջո այսօր խոսում հայերի բնաջնջման մասին։ Ադոլֆ Հիտլերն իր այս հայտնի խոսքերն արտաբերել է 1939 թվականի օգոստոսին Լեհաստանի վրա հարձակվելուց մեկ շաբաթ առաջ։ Նացիստական Գերմանիայի առաջնորդն այսպես էր մոտիվացնում իր գեներալներին հրեաների զանգվածային բնաջնջմանը, հավաստիացնելով, որ հայերի ցեղասպանության մոռացությունը անպատիժ կթողնի նաև հրեաների ցեղասպանությունը։ 1915 թվականի սարսափելի իրադարձություններից 110 տարի անց Մեծ Եղեռնից փրկված հայերի ժառանգները հավաքվել են Մոնտեբելոյի հուշահամալիրում փաստելու, որ 20-րդ դարի մեծագույն չարագործը չարաչար սխալվել է։ Հայոց ցեղասպանության մասին այսօր հիշում է ամբողջ աշխարհը։ Կալիֆոռնիայի Մոնտեբելլո քաղաքի հայոց ցեղասպանության զոհերի հուշահամալիրում տեղի ունեցավ հայոց ցեղասպանության 1.5 միլիոն զոհերի հիշատակի ոգեկոչման արարողություն նվիրված Մեծ Եղեռնի 110-րդ տարելիցին։ Հայր մեր, որ երկինս ես սուրբ եղեցի անուն քո, եկես սերակայություն քո, եղեցին գան քո, որպես երկինս սևերվի, զած մեր անաբազոր դուր մեզ այսօր, և թող մեզ զբաղդիս մեր, որպես և մեկ թողում մերոց վարդաբանած, և մի տանիրս մեզ իպորցություն, այլ կրգյազ մեզ իչարեն, զիգոյ արկայություն և զորություն և հար, կապիտեան, սապանից ծամեր։ Հիշեցնելով Հիտլերի հայտնի խոսքերը, հայոց ցեղասպանության ոգեկոչման միացյալ կոմիտեի անդամ Սթիվեն Հովակիմյանն իր ելույթում ընդգծեց, որ դրանք մինչ օրս արդիական են։ Հայոց ցեղասպանությունն առաջին համաշխարհային պատերազմի ընթացքում մարդու իրավունքների ամենաաղաղակող ճգնաժամն էր, որը 3 տասնամյակ անց ոգեշնչեց Ադոլֆ Հիտլերին իրականացնելու երկրորդ համաշխարհային պատերազմի վայրագությունները։ Հիտլերի այս մեջբերումը մինչ օրս արդիական է, քանի որ հայոց ցեղասպանությունը ժխտողների ուժերը դեռևս փորձում են պատմությունից ջնջել մարդկության դեմ այդ սարսափելի հանցագործությունը, 20-րդ դարի առաջին արձանագրված ցեղասպանությունը։ Միայն անցյալի վայրագություններն ու չարագործությունները ուսումնասիրելու և հիշելու միջոցով մենք կարող ենք կանխել դրանք և դառնալ ավելի մարդկային հասարակություն, նշեց նա։ Ոգեկոչման արարողությանը մասնակցում էին ամերիկյան Կալիֆոռնիայի հայկական գաղթօջախները ներկայացնող մեծ թվով հայեր, աշխարհիկ և հոգևոր դասի ներկայացուցիչներ։ Նրանց թվում էր Գլենդելի նախկին քաղաքապետ Վրեժ Աղաջանյանը։ Հուսով եմ, որ յուրաքանչյուր երիտասարդ կհիշի 110 տարի առաջ տեղի ունեցածը և մենք կսպասենք այն օրվան, երբ Թուրքիան կճանաչի 1.5 միլիոն անմեղ հայերի ցեղասպանությունը, նշեց Աղաջանյանը։ Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի նախկին նախագահ Փոլ Գրիգորյանն էլ իր հերթին նշեց, որ հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը ոգեկոչելը և տարելիցն ամեն տարի նշելը կարևոր է, բայց ոչ բավարար։ Ամերիկահայ գործչի խոսքով հայ համայնքը պիտի շարունակի բացատրել ամբողջ աշխարհին, որ սա ոչ թե պատմության մի դրվագ է, որը մենք ոգեկոչում ենք, այլ շարունակվող հանցագործություն, որը տեղի ունենում մեզ հետ նույնիսկ այսօր։ Մեր ժողովուրդն այսօր էլ տառապում է ցեղասպանությունից։ Ուստի հայոց ցեղասպանությունը պետք է դաս լինի ամբողջ աշխարհի ժողովուրդների համար, որ երբ կա անպատժելիություն, անարդարություն և լռություն, մենք դրանով հող ենք նախապատրաստում ապագայում նոր ցեղասպանությունների համար, ընդգծեց Փոլ Գրիգորյանը։ Any injustice to anyone is a threat to justice to everyone. Բրբանկի կրթության խորհրդի նախագահ Արմոնդ Աղախանյանն էլ կարևորեց կրթության դերն այս հարցում, պատմելով Կալիֆոռնիայի տարբեր քաղաքների դպրոցների կրթական ծրագրում հայոց ցեղասպանության առարկան ընդգրկելու կամ այն արդեն պարտադիր դարձնելու օրենսդրական նախաձեռնությունների մասին և շեշտելով, որ դա կարևոր է ոչ միայն հայության, այլև ամբողջ մարդկության համար։ Արամ Սարգսյան, Եվրոմեդիա 24